Չարաբաստի գորը իմ ծննդյան օրն էր, հոկտեմբերի 15-ի։ Այդ օրը, ուրեմն, ես կոշիկ չէի կարում, այդ օրը հենց ոտս թարախակալվել էր։ Վերքեր եղել, չկարացա սապոգ հագնեի, դա այդտեղ անտառները սա բանա, փուշ են։ Իսկ առանց սապոգին հարավոր չէր։ Ուրեմն, համ մեր բժիշկը դոկինգ ասում, Ավետիսյան Արտուրը, համ աղբորս տղան Ռաֆայելը, համ էլ Ռուստամը, իրենք հասկացան, որ այդ օրը իրենց վերջի օրն է։ Աղբորս տղան մոտեցավ ինձ, աղբորս տղան մոտեցավ ինձ, ես ոտս աղաջուր էի դրե, ես բութ մատես, որ բացվերելի վերքը, մոտեցավ, ասաց, հոպար, ես որ ոնց որ վերջի օրն է։ Ու բարրացի սենց արեց, ճայնամ ինչ ուզում թողնի, մեկ այս էտում եմ Հիսուսի մոտ, աղբորս տղան։ Նաև մոտեցավ ինձի մեր դոկտրը, ասաց, աղբեր, մենք հետ չենք կա։ Հետո որ նստան մեքենան շարժվեին դեպի Բարսունքը, առաջի անգամ հետ կան հետ 20 օրվա մեջ, որը Ռուստամը մեկիչ հետ կշեց մեքենան ու կայնավ գլխով ինձ կանչեց։ Կանացի մոտիկ, գրպանից փող անես տվեց, ասաց, աղբեր, էսի պահը քո մոտ։ Արա, սա աղբեր ջան, ես չես անում, խոսքի դե հետի նշանակում էր, որ ես հետ չեմ գալ։ Ասես, պահը, պահը, թող մնա քո մոտ։ Ու մի քիչ շարժվավ, ռացիով կապնվավ, ասաց, արխային իրիկուն կգամ, կոֆեով ծնունդդ կնշենք։ Էդի նշանակում էր, որ իրանք իրեքն էլ հասկացան, որ հետ չեն գալու։ Ինձ իրեքն էլ հետ չեկան, նվեր արին ծնդյանը սորը։ Ես ուզում եմ հիշացնել, որ երեքն էլ մահացել են, ոնց որ ես հասկանում եմ, Բայրակտարի, հա՞։ Այդ Բայրակտարը ես տեսա, որը մեկավ նախ իմ վերևում, մենք մի քանի հոգով էինք, նկարեց, թե ինքը սպիշկա խփելով, սենց նկարելով կենում է, ինքը լուրջ չի վառում։ Հա։ Ոնց է ֆոտոն նկարում ես։ Եկավ մեր գլխի վերևը, ես ասեցի կպեք պատին, որ չշարժվեք, էլի շարժ չտենա։ Մի հատ մեր վրան նկարեց, մի հատ մեր պոստերից մի տեղը նկարեց, երրորդը հենց Ռուստամենց վրան նկարեց ու գցեց բոմբը։ Իրանց կոնկրետ գիտեր, կոնկրետ գիտեին, որովհետեւ ասենք 4 հոգի, 5 հոգի մարդ կայնած, Բայրակտարը բոմբ չի գցա։ Չի ճիշտ ասած, ես էլ եմ զարմանում, որտեղ դեռ շատ մարդ չի եղել, ասենց ասած, նավոդկա էր տված իրենց վրա։ Ընդ մի քիչ էսկոմ հրամանատարությունն է, չէ՞ էլի։ Չէ, հենց իրար հետ են էլ։ Հա, էլի իրար հետ։ Իրար հետ խոսալուց են լում, բանը գեներալը Մանուկյան Դավիթ հեռախոս տնում ականջին մի 20 մետր հեռու է, այդ ու բոմբ են գնում աղբորս ոտերի տակ։